Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Երաբլուրում երևի պատմության մեջ, մեր անկախության պատմության մեջ առաջի խայտառակ փաստը արձանագրվեց, երբ որ պետության ղեկավարը շամպը սողալով մուտք գործեց Երաբլուր եւ առաջի պատահած Շիրիմին, որովհետեւ ժամանակին շատ կարճ էր, կարողա գլուխը ցխեն ընդ եւ իր մի քանի թափթփուկներով այն Ալյոնա անվանը հետ սս միասին Եվ շուտ հեռացավ այնտեղից, որովհետև իսկապես նման ձևով երկրի ճակերտավորի ղեկավարը չի գնում սրբավայր։ Գիտեք, այնքան հետարքիր էր, մենք գիտեինք ինչ է կատարվելու, քանի որ դրա էլ եմ կրկնում, մեծ վարպետն է, ինքը նման կոնտրաստներ ստեղծելու և ասենք հակասություններ ստեղծելու և ծեծու ջար տարունայնություն ստեղծելու մեծ կոմբինատոր է ինքը, մենք սպասում էինք ինչ-որ բախումների, որովհետև արդեն երևում էր իրենց վարկագծից։ Ուրեմն ինչ էին արել, իմիջիայլոց ասեն փառք ու պատիվ մեր Պավլիկին Մանուկյան, որը որ կանգնեց հենց առաջինը և կազմակերպեց այդ, որպեսզի չկարողանան ճեղքել, և հետևը շարվել էին մենք, և երբ որ սկսեցին այդ իբր ճակերտավոր հարբած կիսա այդ խուժան, այսպես ասեմ, երևի ամեն տեղից հավաքածու այդ բերված, ասենք, կիսա հարբած կամ հարբած այդ թափը, որոնք որ իբր աջակցում էին Փաշինյանին, արդեն սկսել էին կուտակվել ակառակ կողմը, դիմացի մասը, արդեն հասկացանք, որ ինչ-որ բաներ է լինելու։ Եվ ինչ էին արել, ոնց էին այդ ամբողջը կազմակերպել, իբր, տեսեք, Նիկոլը գալիս է իր աջակիցներով։ Սկզբից կետրոնացրել էին այդ թափթփուկը, այդ խաժամուժը, որի մասին որ խոսում են, գյաջած կանայք, բան են սկում են, կողմ են, չգիտեմ, ու որներից են գտել են, պեցի կրուգից, բանից հակած վերած են սկում են կողմ։ Հետո, երբ որ ինքը երևաց, այնտեղ արդեն նու ոստիկանական մեծ ուժեր կային, որոնք որ ճեղքեցին ուղղակի պաշտպանությունը այդ մեր ձախտերից, և ինչ-որ ճանապարհ բացեցին։ Եվ որ եկա, մենք արդեն չհասկացանք ով աջակցում, ով չի աջակցում, ով այս կողմ, նույնիսկ ասեմ դրանցից մեկը այնտեղ իհարկե բախումներ եղան, համարձակվեցին կնոջ վրա ձեռք բարձրացնել, ասենք Սոնայի վրա Աղեկյան, հենց իմ կողքը, որի ինձանից մեծ ապտակ ստանալով ոտքով գլորվեց դեպի ցած, ասեմ, և Նիկոլին ուղեկցում էին, ուրեմն երշեր ինչ-որ սենց մասը, հա, սկզբից այդ տականքը, այդ գյաջած, էլ եմ ասում հարբած, ինչ-որ կրված, չզողված, ինչ-որ սենց մի խաժամուխ էր, իսկ իրենից հետո արդեն գալիս էին ավելի մի տեսակ որակով ավելի բարձր ժողովուրդ, որոնք որ զգացում էր, որ բերվել են, զորով բերվել են տարբեր մասերից, հանրապետության տարբեր մասերից, ու պետական ծառայողների մասն էր խոսքս։ Ավտոբուսները կանգնած ընդտեղ, որոնք ոնց վերել են այդպես մի տանենք, այդ պրիմիտիվ ձևերը մենք անգիր գիտենք, տեսել ենք և դա պարզ էր։ Գիտեք, ես նաև հիմա կանադառնամ, ասենք այսօրվա դեպքերին, Սյունիքի, և բոլորը ամփոփելով կասեմ իմ խոսքը, ուրեմն Սյունիքում այսօր Նիկոլ Կոչեցյալը մուտք չգործեց, փառք ու պատիվ սյունեցիներին։ Մարդ, որին ես անձամ ճանաչում եմ, որի հետ խրամատներ ու միասին կողք են եղել, մեզանից աջ էր Արուշ Արուշանյան, որ կազմակերպել Գորիսի ջոկատներ, ուրեմն հրամանատարներ Գորիսի ջոկատի, իրենցից զախ գտնվում էին մեր Կամքի ջոկատը, որը որ այսպես հագած է լինյալ և անձամ ճանաչում շպվել են։ Կարգին անձնավորություն մարդ, որը այսօր իսկապես կարողացան սյունեցիների հետ միասին կազմակերպեն այս սողունի
մուտք չգործելը Սյունիքի մարզ։ Ինչ արեց, դե մենք գիտենք նա հազար հմտությունների է տիրապետում, գնաց Ջերմուկ, Ջերմուկից ուրեմն ուղաթիռով գնաց իշխոր Սյունիքի մի գյուղում, իջավ, երկու էլի թափթփուկ գտան բերեցին, մարդ էլ չկար։ Երկու երեք թափթփուկ գտան բերեցին, որը իբր ապավինում էին այսպես իշխոր սցենաներ սարկեցին, էժանագին ձիշովի սցենաներ սարկեցին, որպես իշխոր տպավորություն ուրեմն ստեղծեն։ Եվ ուզում եմ խոնարհվեմ այն հոգևորականի առջև, հոգևոր հայրը, որը որ իսկապես ոչ ձեռքը մեկնեց եւ ցույց տվեց դուրը ոնց լքի եկեղեցին որպես սրբապիղծի։ Եվ մամուլը այսօր գրել էր, խոսել էին հոգևորական հետ, ասաց ինչ էի ասել պարոն Նիկոլ Փաշինյանին, ասացի սպասիր Աստծո դատաստանին։ Աստծո դատաստանին, այո, Աստծո դատաստանից պիտի բոլորը վախենան, բոլորը, հատկապես երկրի ղեկավարները, այսօր Աստծոց այնքան են հեռացել, բոլորը դրամարել այսօրն ենք ընկել։ Ես ուրեմն խոնարհում եմ այդ հոգևորականի առջև, ովքեր ովուր այդ համարձակությունը եւ ճիշտը կանգնեց ժողովրդի կողքին եւ ցույց տվեց այս տաղակի տերը։ Եվ բնականաբար նա չարնակեր ճանապարհը, որտեղ մեքենայը անհնար էր, փակած էր, այնպես էին փակել ճանապարհը, եւ նա հետ վերադարձավ Ջերմուկում եւ իր այն գեղց ցինիկ ժպիտը դեմքին ասում էր, դե չուզեցա առաջ գնամ կամ բան ես կամ այն կամ։ Ես ուզում եմ այս ամբողջը ամփոփելով մի հարց տամ։ Նիկոլ, ինչքան ես ցածր ընկնելու էլի, ինչքան ես ցածր ընկնելու, ոչ ոնց պատերազմը այսպես բերեցի, մցրեցի մի անկյուն, որտեղից այլևս աննար էր դուրս գալը, նենց էլ քո իրավիճակը այսօր դու որը բերում մցում ես այն անկյունը, որտեղից դուրս չեն գալիս։ Խելք ունեցի գոնե մի ժամ շուտ, մի օր շուտ, մի ժամ շուտ, մի վարկյան շուտ, հրաժարական տուր, խնդրի, աղերսի, մի գուցե քեզ հնարավորություն կտամ փախչելու կամ ասենք դուրս գալու այս իրավիճակից, դու այդ հնարավորությունը քեզ համար, այդ լավությունը ինքդ քեզ արա, ուրիշ ոչ մեկի, քեզ արա, այս ժողովրդը իր ճանապարհը արդեն ընտրել է, այս ժողովուրդը արդեն գիտի ինչ անում, այս մարդիկ արդեն հասկանում են դու, եւ զարմանում են, գիտեք, մեր հանրության վրա, միթե մենք այսքան հանդուրժող ենք, միթե մենք հանդուրժող ենք այս աստիճանի, որ մինչև հիմա նա մնում է վարչապետի պաշտոնին։ Վաղ նախատեսված է մեծ հանրահավաք, գործադուլ, դասադուլ, ձեր կոչն ու սպասելիքները վաղվա… Ես կոչ եմ անում բոլորին, մի մարդու նման, մեծ ու պստիկ, մեր ու մանուկ, եկեք մեր երկրին տեր կանգնենք, եկեք ձեր երեխաների ապագային տեր կանգնենք, մենք մասնակցելու ենք եւ ուրեմն մասնակցություն ենք ունենալու, ճիշտ է 17 ձևաչափի մեջ չենք մտնում, բայց այս հարցի շուրջ համամիտ ենք, որ Նիկոլ Փաշինյանը մեկ ժամ շուտ, մեկ օր շուտ, մեկ վարկյան շուտ պիտի թողնի այդ պաշտոնը։ Կոչ եմ անում բոլորին, մի մարդու նման կան տեր կանգնենք մեր երկրին, քանի դեռ ուշ չի, քանի այն բոլոր չլուծված խնդիրները, որոնք դեռևս կարելի է փրկել, ինչ-որ մի բան արվի, խոսքս վերաբերում է մեր սահմանների մասին, խոսքս վերաբերում է մեր մեջ կողղելուն, վերջերջով արժանապատվություն ունենք, ազգային արժանապատվության մասին է խոսքը, չէ՞ որ մենք այն ազգն ենք, որ միշտ ունեցել ենք, ասենք, թասի, նամուս, մեր զինվորի պես ոչ ոք չի կռվել, բոլորն են խոսում դրա մասին, ասենք, փորձագետները միջազգային, թե այս զինվորը ոնց է կռվել, որտեղ ունի արժանապատվություն, հիմա ես զարմանում եմ, որ մինչև հիմա Նիկոլ Փաշինյանը այդ աթոռին է, ժողովուրդ եկեք նաև մեր ազգային արժանապատվությանը տեր կանգնենք, մի լսեք մի քանի այն թափթփուկները, որոնք որ իրենց անձնական օգտագործման հեռուստաալիքները ունեն, այդ ԱՄԵԿ Plus-ային, Զիբիլային, Ազատություն ռադիոկայանման գնում են մի երկու գյուղում, դուք հասկանում եք ինչ եք անում, դուք այդ գյուղերում, դուք պատկերացնում եք հիմա Սյունիքում այդ գյուղում, որտեղ որ եղավ այս սրբապիղծը, դրանից հետո ինչ կարող է կատարվել այն մի քանի միամիտ գյուղացետ, որոնց որ համոզել էին, թե ինչ-որ կաշառել էին, որոնք գային իբր վարչապետի հետ անկեղծ զրույցի, դու հասկանում եք այդ գյուղում, նրանք գյուղում են ապրում, նրանք հանրության մեջ են ապրում, դա քաղաքներում ուրիշ է, գյուղերում հոգեբանությունը ուրիշ է,
մի բաժանի Նիկոլ, այդ գյուղացիների մի բաժանի, նրանք էլ են մեր երկայները, քույրերը, մի արեք, ժողովուրդ, մի արեք, ես նայում եմ բոլոր այդ ուրեմն ռեպորտաժները, որոնք որ իբր Նիկոլի կողմնակիցները, իբր սզբաներ են անում, հավատացեք, ժողովուրդ, դուք էլ եք մերը, մի ինկեք դրա, հեների նորերի խնդիր չկա, ես ձեզ անկեղծ ասում եմ, դա չի լինելու, դա չի լինի, այդ հեների նորերի բոլորը խառվել են, բոլորը այսօր, հետո կորոշենք այս երկիրը ով ա ղեկավարելու, ով ա անելու ոտքի, չէ որ ամեն ինչ ասել են ժամանակավոր կառավարության մասին խոսքը, այնպես որ իմ կոչը, որ վաղը բոլորը մարդ ունան լինեն հրապարակում և տեսնենք ինչ ենք անում։ Շնորհակալ եմ։